Իրենք հստակ գիտակցում են, որ քրիստոնեության պահապաններն են, եւ ես միշտ իրենց ասում եմ՝ տրեք Սուրբ Գիրքը կարդացեք, որովհետեւ այդ Սուրբ Գիրքը դուք եք պահում։ Սուրբ Գիրքը արյունով պահված գիրք է։ Սուրբ Գիրքը մեր կյանքի ամբողջ բովանդակությունը պայմանավորող գիրքն է, որը հենց նույն այդ կյանքով էլ մենք պահպանել ենք։ Այսօր տղաները այդ պահպանության գործի շարունակողն են եւ հպարտ են այդ առումով։ Թովմաս Առաքելյանը Մայրաթորի Սուրբ Վարդան եւ Սուրբ Հովանես Մկրտիչ Մատուր Մկրտարան եկել է զինակից ընկերների հետ։ Այստեղ ներկա զինծառայողների կյանքում կարևոր իրադարձություն է սպասվում։ Թովմաս Առաքելյանը ուրարակիր է։ Գևորգյան ճեմարանում է սովորել, հիմա էլ Էջմիածնի ինժեներասակրավորային գումարտակում է ծառայում։ Իրենց հոգևոր զրույցների ընթացքում է, որ 6 զինվոր մկրտվելու ցանկություն է հայտնել։ Թովմաս ուրարակիր Առաքելյանը նշում է, որ իր ուրախությունը գագաթնակետին հասավ, երբ մկրտվելու ցանկություն հայտնեց նաև զորամասի դասակի հրամանատար Սերոբ Առաքելյանը։ Քրիստոնեությունը ուժեղ մարդու կրոն է։ Թույլ մարդիկ ուժեղանում են քրիստոնեության մեջ, եւ մեր տղաներին քրիստոնեությունը ուժ է տալիս։ Քրիստոսի մեջ իրենք տեսնում են հաղթանակը, եւ հարության մեջ են տեսնում հաղթանակը, եւ հասկանում են, որ քրիստոնյա լինելով իրենք այլևս պարտադրված են հաղթելու, այլ ելք չունեն։ Որոշեցինք մեր Տեր Գյուտի հետ միասին մի քանի զինվոր, ովքեր մկրտված չէին եւ ինչպես տեսնում եք ես, որոշեցինք մկրտվել եւ մեր որպես իսկական քրիստոնյա մեր առաքելությունը տանք մեր ժողովրդին։ Հառավարելով քեզ ամփոփելի Տեր, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Տեր Գյուտը նույն զորամասում է ծառայում, նա մկրտեց զինծառայողներին։ Այստեղ են զինվորների հարազատները։ Զինծառայողներից շատերին կնքահայր դարձան մկրտված ծառայակից ընկերները։ Նախ եւ առաջ մկրտությունը հոգեվոր ծնունդ է, եթե մարդը քրիստոնյա է համարում իրեն, դրա առաջին նախապայմանը մկրտությունն է։ Ինչպես մեր եկեղեցու հայրերն են ասում, մկրտությունը բացում է երկնքի դռները։ Եվ մենք հնարավորություն ենք ստանում մկրտության միջոցով նաև մասնակիցը դառնալու եկեղեցու կյանքում տեղի ունեցող մյուս խորհուրդներին։ Այսինքն, եթե մարդը ունի Սուրբ մկրտություն, մկրտված եւ դրոշմված չէ, ինքը ամբողջական եկեղեցու մասը եւ եկեղեցու մասնիկը չի կարող լինել։ Իսկ մկրտության շնորհիվ իրավունք է ստանում մասնակցելու եկեղեցական մյուս արարողակարգերին, մյուս խորհուրդներին եւ որոնցից ամենագլխավորներից մեկը Սուրբ Հաղորդություն։ Լինել ժառանգակից Քրիստոսի եւ տաճար օգնույն սրբով։ Ամեն ինչ այնպես, ինչպես սահմանել է ծեսը։ Մկրտությունը եւ դրոշմը Հիսուսի փրկագործությամբ հաստատված աստվածային խորհուրդներ են։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։